Ողջույն սիրելի հետևորդներ, ողջույն սիրելի ընկերներ եւ ողջույն ոչ այնքան սիրելի այստեղ այնտեղ ռեխները շախտվող որոշներ։ Ուրեմն կներեք նախ եւ առաջ, որ ուշ ժամի եմ եթեր մտնում եւ մի փոքր էլ գրածս ժամից ուշացած տեխնիկական որոշակի հարց կար։ Չգիտեմ հարցը ամբողջովին լուծվել է թե չէ, այնուամենայնիվ եթերը երկար չի լինելու, փորձենք երեկվա եթերը այսօր մի փոքր հասկանանք արձագանքները ինչպիսինն են։ Դե արդեն տեղյակ եք, Հայաստանի Հանրապետության Արտադրության նախարարությունը հրապարակել է Սիրվարդ Գևորգյանի գրառումը։ Շնորհակալություն, որ գոնե փաստորեն պարզվում է, որ Արտադրության նախարարությունը իսկապես սոցիալական ցանցերին հետևում է։ Սա այսուհետև փաստ է։ Այսինքն, եթե ինչ-որ մի թեմա շատ բարձրաձայնվում է, չեն կարա ասեն, գիտեք ինչ, մենք չենք տեսել, չենք իմանում, չգիտենք, հետևում են, պարզվում է։ Այստեղ ասես մի հատ ինքնախոստովանական ֆռաց։ Հիմի ինչ վերաբերվում է հայտարարությունը, շատերին բնականաբար հնարավոր է մեղմել այս հայտարարությունը, որովհետև ենթատեքստերը չեն կարդացել, բայց բացի այս հայտարարությունը երկրորդ մի հատ գրառում կա, որ արդեն իսկապես ուզում ես այն, որ ուղիղ արճակատման ես արդեն պատրաստվում գնաս, ուզում ես հասկանաս, լավ, վերջը։ Տեսեք, Արտադրության նախարարի տեղակալ Սիրվարդ Գևորգյանն անդրադարձել է սոցիալական ցանցերում վերջին օրերի շահարկումներին։ Պարզվում է, մենք շահարկում ենք։ Իրանք ոչինչ չեն շահարկում, իրանք իրանց համար նստած էին, մեկ էլ հանկարծ սոցիալական հարթակներում մարդիկ վեր կացան, սկսեցին շահարկել։ Շահարկել, գիտեք ինչ, մի հատ լուսանկար, որ վայ ոնց կլինի։ Ոնց որ եթե այս գիտելիքները, այս ընկալունակությունը ունեն արտադրության նախարարությունում, ուրեմն ես հասկանում եմ արդեն, ինձ համար ավելի կամ պարզ է, թե ինչի արտադրությունը եւ դատա իրավական համակարգը տեղից առաջ չի գնում, որովհետեւ այդ ընկալումն ունեն, այդքանով են լսում դիմացինին։ Տեսեք, նախ շահարկման մասին, որը որ նկարագրվում է իբր նկարի հետ կապված, տեսեք, անձամբ ես իմ եթերում շեշտում եմ, ասում եմ, ես կարամ հասկանամ, այսինքն կարա ինչ-որ ժամանակ մարդիկ ընկերներ լինեն, կարող են ինչ-որ ժամանակ անցել ընկերներ լինել, հարցը այդ ընկերությունն ու հարաբերությունները միայն չեն, հարցը որպես քաղաքական պաշտոնյա այս սուհանդերձ, որ մեկ էլ ասում են, դեք ինքը 22-ից աշխատում էր քարտուղար, այդ քաղաքական պաշտոնը տեղակալը, հարցը որպես քաղաքական պաշտոնյա, քո քաղաքական անդրադարձի կամ մոտեցման կամ վերանայման մասին է։ Օրինակ, ասենք թե ես ունեմ, օրինակ, հա, բերեմ, ուղիղ օրինակ բերեմ, Գևոր Պապոյանը մի հատ նկար ուներ հանրապետականների հետ բազա համայնքական հավաքում, բա ինչի այդքան չդրեցինք, վերցրեցինք, որովհետև Գևոր Պապոյանը իր հստակ քաղաքական գնահատականը այս ուղությամբ տվել է ու ասել է ինչա ինչոց է։ Գնելը Սարգսյան առհասարակ բազա համայնքական հավաքում եղել է գեղարվեստական ղեկավար ինչ որ մի ժամանակ դաշնակների ու հանրապետականների մեջ, եւ կարող են լինել ոչ միայն նկարներ, այլ նաեւ վիդեոներ բազմատիվ, բայց գնելը Սարգսյան չլինելով պաշտոնյա, միևնույնն է, ասել է դրա մասին, ոնց է ինքը վերաբերվում, գնելը ունի շատ ընկերներ շոու բիզնեսում, արվեստի բնագավառում, ովքեր օրը մեջ փողոցում կանգնած էին ու գնելը շատ կոպիտ էր շատ դեպքերում անդրադառնում նրանց, այնպես որ ստեղ հարցը նկարի, ինչ որ մի նկարի շահարկումը չի, այդ դու ես դարձնում դա շահարկում ու փորձում տալ կատարել ու ընդամենը դրանով փորձել ջրել ամբողջ անցյալդ եւ ներկատ իմիջայլոց, ներկատ, այո, նույնպես փորձում ես ջրել, կտել, մեղմ ասած, կարդամ, համացանցում շրջանառվում է մի լուսանկար, որն արվել է 2019 թվականին կազմակերպված միջոցառման ընթացքում, որին ի թիվս իմ այլ համակուրսեցինի հրավիրված եմ եղել նաև ես։ Այս աղջիկը չի իմացել է, դա ինչ միջոցառում է։
Ինքը 19-ին չգիտեր այդ ինչ միջոցառում, ուղղակի կուրսեցին հրավիրել էր, եւ ինքը երբ որ գնաց, հանկարծ պարզվեց, որ իր կուրսեցու հոր գրքի շնորհանդեսն է, հոր ով զավթել էր իշխանությունը, իսկ ինքը մոտ 20 տարի առաջվան, 15 տարի առաջվանից ավարտել է, ինքը շատ լավ հասկանում է ինչ է նշանակում իշխանություն զավթել անօրինական ճանապարհով։ Բայց քանի որ կուրսեցին էր հրավիրել, ինքը գնաց։ Իսկ այլ ուր է պատրաստ գնալ կուրսեցիների հրավիրելով։ Օրինակ, եթե ունենայիք ծմա դատապարտյալ ընկեր, գաղութում նստած, եւ հրավիրել ընդամենը բան, իրեն այցելության, այդ նույն կերպով սիրա հոժար ձևով կգնայիք եւ անգամ կլուսանկարը հանվեիք միմյանց հետ։ Դու նոր չես ավարտել 18 տարեկան, 20-25 տարեկան չես եղել, որ չհասկանաս ինչի մասին է։ Իմ կուրսեցին, ում հերը լինի հանցագործ, եւ այդ հանցագործը պետական հանցագործ, եւ այդ հանցագործը գիրք հրապարակած լինի, որ ինձ հրավիրի, ես կասեմ կներես հարգելիս, ես քեզ շատ հարգում եմ, դու իմ կուրսեցին ես, բայց կներես, այդ մասով չեմ կարող ներկա գտնվել։ Եվ իմ կարծիքով իմ կուրսեցին, եթե իսկապես ունի ուղեղ, կհասկանա ինչի մասին է խոսքը։ Հիմի հարց, գնալուց առաջ իմացել ես ուր ես գնում, թե չես իմացել ուր ես գնում։ Եվ նկարվելուց ում ես ցանկացել որ մտնել մեղմ ասած։ Նկար այդ գիրքը, այսինքն եթե գիրքը ձեռքը չլներ ուղակի նկար, նրանելի միտեղ կհասկանայինք։ Գիրքն էլ ձեռքը, այսինքն դու հպարտացել ես ինչ-որ բանի, որ դու գտնվում ես այդտեղ։ Ըստ քեզ, որովհետև ես աշխատանքսն կարդամ, արդեն փորձ աշխատանքային փորձ ունենալով համապատասխան որոշակի ստրուկտուրաներում։ Նեցվոր էս կապիկ լողացնելը դնում ենք մի կողմ, ստեղ հարիֆներ չկան հարգելիս, ձեր ժամանակները չեն։ Շարունակենք լուսանկարում, նաև Ռոբերտ Քոչյանի դուստրն է, իմ համակուրսեցին, ու ինչպես նաև իմ այլ 200 համակուրսեցիների հետ ծանոթացել եմ 2000 թվականին, երբ ընդունվել եմ Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետ։ Ես նաևով մի հատ էլ տեղա թուլացնում, այսինքն դե ես իմ համար էի գնացի, ինքը իր համար էր եկել, հա ինքն էլ կա նկարում, ինչա պատահել որ 200 հոգի տես կուրսեցի ունեմ։ Ես գիտեմ դու ինչ կուրսեցի ունես, Սիրուն ջան, շատ լավ գիտենք, ինչ որ շատ պրադվինուտի կուրս է եղել ձեր կուրսը, մեկը չգիտեմ գաղութների վար, չգիտեմ 60-ը կոչվում, ինչա կոչվում դրա պետ, մյուսը ես շատ գիտեմ ԶԱԿՍ-ում, ինչ որ շատ ուժեղ կուրս է եղել։ Մենակ նրա համար, որ Քոչյանի դուստրը ձեր կուրսից աղել, եւ դուք բոլորը դեք գելույներ եք եղել, ոչ մի անձնական շա։ Մենք հավատում ենք, մենք այլ կերպ չենք էլ մտածում հարգելիս։ Ձեր գործունեության առաջ խաղացման մեջ դուք մեղավոր չեք, իհարկե։ Շարունակենք աշխատանքային երկարամյա գործունեության ընթացքում համեր մյուս կողմից է շեշտում, որ երկարամյա գործունեությունը ծավալը։ Հասկան, երկարամյա աշխատանքային գործունեությունը ծավալել մինչև 19 թիվը, չի հասկացել Քոչարյանովը, չի հասկացել մարդը, դրա համար էլ ապարտության պետ գրքով նկարված է։ Գիտեք, եթե իմ ձեռքում մի հատ գիրք, որը կարա չլինի նկարի մեջ, բայց կա, ուրեմն այդտեղ բան կա, ասելիք կա, հղում կա։ Հա, աշխատանքային երկարամյա գործունեության ընթացքում երբևէ չեմ եղել որևէ կուսակցության անդամ կամ որևէ քաղաքական գործի աջակից։ Երբևէ, բայց ինչի հանկարծ որոշեցիր դառնալ աջակից Նիկոլ Փաշինյանին։ Այդ ոնց հասկացած սկզբունք է եղել, ոչ են պարտադրել, ոչ են ծեծել, ոչ են ասել, մինչև չդառնաս մեզ աջակից դու գործ, հոբան տեղի չի ունեցել։ Լավ, շարունակենք։ Երբևէ առասություն չեմ ունեցել եւ անձամբ չեմ հանդիպել Քոչարյան Ռոբերտին։ Քոչարյան Ռոբերտի հետ իր ընտանիքի անդամներն են շատ ուշուշ հանդիպում։ Շատ ուշուշ Քոչարյան Ռոբերտի հետ դաշնակցական խմբակցության կեսից շատը մոտիկից չի հանդիպել, բան 21-ի ընտրություններից էս կողմ։ Կյանքի եւ աշխատանքի բերումով շփվել եմ տարբեր մարդկանց հետ։ Այդ շփումներն իմ կյանքում իրենց ուրույն տեղն ունեն։ Եվ ես դա չեմ ուրանում, սակայն իմ քաղաքական ընտրությունը կատարել եմ եւ անվերապահորեն պաշտպանում եմ Հայաստանի կառավարության արտաքին եւ ներքին քաղաքական կուրսը, իրական Հայաստանի եւ հայրենիքի պետությունն է հայցակարգը։ Լավ, լավ։
Հայրենիքը պետությունն է, հայեցակար։ Քոչարյան Ռոբերտը ասում էր, որ Հայաստանի Հանրապետության անկախությունը ինքը չի ընկալում։ Ինչի ոչ մի տող էստեղ գոնե ակնարկով ինչ որ քո ձևով ձևակերպված գոյություն չունի։ Քո վերաբերմունքը ինչի չունի, ինչի չկա։ Հա, դու նայեք, ես կարծում եմ, օրինակ եթե որ Վահանցյան Արթուրը գարսեր ԱԱՑ-ի պետ, ինքը ասում էր, որ Նիկոլ ջան, դու ոնց ասես, տենց է։ Ասում ավելի Նոսիպյանը, որ գարսեր ոստիկանապետ, վստահաբար ասում, գիտես ոնց, ոնց ասեք, ոնց ասեք տենը, ես ինքս էի ուզում դաժե ասեի։ Այսինքն չեն էլի վերաբերվել։ Առանց գնահատական տալու, առանց գործ ցավալելու են ուղղությամբ։ Այստեղ էլ նույն ձեռագիրն է, բա պիտի ասես, բա ինչ պիտի անես, բա պիտի ասես, բայց այնտեղից հանկարծ հարցեր, բայց սոցիալական ցանցերում շահարկումները չես տեսել, այն մյուս մասով, բա ինչի այդ հարցերին չես անդրադարձել, հարգելիս։ Ասում եք, այստեղ կայֆավատ, ում վրա եք կայֆավատ ուզում ըլնեք։ Շարունակենք։ Վերջին տարիներին արտահայտության նախարարության գլխավոր քարտուղարի պաշտոնում ներդրել եմ առավելագույնը։ Ինչու՞ միայն վերջին տարիներին ես դրել առավելագույնը, բայց եթե դու այդքան սկզբունքային ես, բայց եթե դու այդքան սիրում ես քո մասնագիտությունը, Արփին Հովհաննիսյանի ժամանակ առավելագույնը ներդնելու կարիք չի առաջացել։ Կամ եթե դու փաստորեն կարողանում ես գրառում անել, եթե դու կարող ես գրառում անել, ինչի մի օր քո գրառումներում չենք տեսել Հրայր Թովմասյանի, ում տեղակալն ես եղել ժամանակին, Հրայր Թովմասյանի արտահայտության այն բանին, որ սահմանադրական դատարանը հակահեղափոխության բաստիոնն է։ Այդ ժամանակ որևիցե գրառում արել ես, կարող գրել ես, որ Շեյխ ջան, հլը մի րոպե, 1000 կներես, այստեղ հայրենիքը պետությունն է։ Եվ սահմանադրական դատարանը առհասարակ դատաիրավական համակարգը պիտի գործի անկախ։ Ինչ ես քաղաքական բաստիոն դարձնում սահմանադրական դատարանը։ Որևիցե գրառում կա այս մասով, թե չկա։ Բայց որ ժամանակին ասում էինք ձեն հանեք, որ հետո տակը չմնաք, սրա մասին էինք ասում։ Է, խնդրեմ ինձ ասեք, կոնկրետ որ օրվա, որ ամսաթվիցը հայրենիքը դարձել պետությունը եւ որ ժամանակվանից է Հայաստանի ներքին եւ արտաքին քաղաքական կուրսը անցալել որպես ձեր անձնականը, կոնկրետ օր ժամ ասեք, իրավիճակ ասեք։ Շարունակենք։ Վերջին տարիներին արտահայտության նախարարության գլխավոր քարտուղարի պաշտոնում ներդրելու առավելագույնը պետական համակարգում 2005 թվականից, խնդրեմ ապացույցը իմ ասածների, որ ես մարդը պետական համակարգումը վաղուց, չէ՞, ես ինձ չեմ հորինում, 2019-ին ինքը 2005-ից պետական համակարգումա, 19-ին լրիվ պատահական հանկարծ նենց ստացվել, որ նկարի մեջ հայտնվելա նաև Քոչարյանի դուստրը, ու պատահական զուգաթիպությամբ այդ կուրսեց ու հոր գիրկն են ձեռքը, ինչ եք դրել վերցնում, ինչից եք խոսում ժողովուրդ ջան, 15 տարի, որ ասում ես սա է ասում։ Աշխատել եմ նախ ֆինանսների նախարարությունում, ապա ազգային ժողովում, հետո արդեն արտահայտության նախարարությունում։ 21 թվականից գրեթե 3 տարի զբաղեցրել եմ նախարարության գլխավոր քարտուղարի պաշտոնը, եւ մինչեւ 24 թվականի սեպտեմբերի 6-ը, երբ նշանակվեց արտահայտության նախարարի տեղակալ, չեմ զբաղեցրել որևէ քաղաքական պաշտոն։ Հիմա արդեն զբաղեցրեց եւ քաղաքական խոսույթ միևնույնն է չենք տեսնում։ Շնորհակալ եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ես էդ ձեռի հետ։ Բա բան շնորհակալ լինի։ Բա հույրան, վայ, բայա։ Այս պաշտոն ինձ վստահելու, այստեղ մի հատ շատ լավ իմանալով հանրության դժ, այ այստեղ հենց բռնոցին է ժողովուրդը։ Եթե ինքը գրած չլիներ, շնորհակալ եմ Նիկոլ Փաշինյանին, ես լսես էլի ցս մտմտալով կգնայի։ Բայց եթե որ ասում շնորհակալ եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, գիտեք ինչ է ասում սրանով։ Ասում ժողովուրդ, սիրելի հանրություն, ինձ դիս մի դժգոհեք է, ոչ էլ իմ շեֆերին բշտեք, այդ ձեր ընտրած վարչապետն է ինձ նշանակել, տեսեք հրապարակային կերպով շնորհակալություն եմ հայտնում։
Հասկանում եք խոսքը ինչի մասին, այս շնորհակալությունը դրա մասին է։ Եվ չգիտես ինչի ինձ թվում է, այս տեքստը գրվել է շատ ակուրատնի այլ սենյակներում։ Մարդը երբեք շնորհակալ չի Քոչարյանին կամ Սերժին, որ 2005-ից պետական պաշտոնների է, պատահական զուգատիպությամբ լինելով Քոչարյանի դստերի կուրսընկերուհի, բայց այս շնորհակալ է Նիկոլ Փաշինյանը, որովհետև տեսնում են սոցիալական ցանցերում դժգոհությունը ինչ մեծ է, այ հենց այստեղ քաղաքական շարժումն է։ Եմ որ ուզում ես ասես, Ազիզ ջան, կմեռնեիր, չասեիր, այդքան այն բաները չես ասում, գուցե սա էլ չասեիր, չէ, այդքան բան, այն ինչի հասկացել, բայց այսքան բանը հասկացել է։ Այս պաշտոնն ինձ վստահելու համար, իմ ամենօրյա աշխատանքով կապացուցեմ Հայաստանի Հանրապետ, դու ամեն կներես, պետական պաշտոնյաները, ամենօրյա աշխատանքով վաբշետը պիտի ապացուցեն ցանկացած պետական պաշտոնյա պարտավոր է ամեն օր առավոտյան գա աշխատանքի, իր գործունեությունը ծավալի, հետ գնա տուն, եթե չի արել որևիցե հստակ հանցագործություն առայժմ շարունակում է աշխատել, ես ինչ խոստում եք տալիս։ Ակապացում Հայաստանի Հանրապետության կառավարության որտեգրած ռազմավարություններին իմ նվիրվածությունը, իսկ այն ամենակարևոր պահերին, իսկ այն կարևոր պահերին, հաստատ ընկերուհիդ, եթե հրավիրի իր հոր գրքի երկրորդ հատորի բանին, չես գնա, եւ երկրորդ հատորը ասան, կներես, իսկ այդ առաջին հատորը ինչ ես արել, տանն է դեռ, շարունակում ես ընթերցել, ուսումնասիրել, հետաքրքիր ինչ ես գտել հետ, չես տեսնում օրինակ այդ գրքի մեջ անհամատեղելիություն գրածի ու եղածի միջև, այ կո խնդրենք դες բաները մանրամասնել, թե չէ քո երթում կրակը էստեղ եւ սլակները արեստական ուղղել այլ կողմ, մեզ չի համոզում։ Իմիջայլոց, հանուն անկեղծության ասեմ, ժողովուրդ ջան, որ ես այս հրապարակման տակ թողել եմ մեկրաբանություն, մեկրաբանությունս մոտավորապես հետևյալն է, եւ իհարկե ոչ մի 46 բանի արժանացել լայքի, եւ իհարկե ոչ մի քաղաքական խոսք Քոչի ու Սերժի մասին, թույն, միևնույնն է, սպասում ենք հանրայինով եթերին ու մանրամասն քաղաքական հարցադրումների պատասխաններին, որից հետո նորից մեր կարծիքը կասենք, ասեմ ավելին, ես անգամ ազատ չփում հաղորդմանն եմ հրավիրում կոնկրետ հանրության լայն շրջանակներին հուզող հարցերի մասին խոսելու համար, իհարկե ընտրությունը ձերն է, բայց հմեկը առաջնային է, ես իմաստով հմեկը առաջնային է, բայց ես մի հատ էլ էսպես ասեմ, ձեզ հրավիրում եմ ազատ չփում հաղորդմանը, հարցերը կանխավ չեմ կարող ուղարկել, ինչպես եւ ես ոչ մի իմ հյուրի նախապես հարցաշար չեմ ուղարկում, որովհետեւ իմ հաղորդումը ազատ շփումը հարցազրույց չի, շփումը, հարցերը գոյանում են տեղում զրուցելու ընթացքում, եթե ցանկանաք գալ, շատ ուրախ կլինեմ ձեզ դիմավորել մեր տաղավարում, բայց այնուամենայնիվ եթե չգաք էլ շատ խիստ չեմ դատի, այն պարագայում, եթե դուք գնաք հանրային հեռուստատեսություն, սա էսպես, հիմա անցնենք հանրային հեռուստատեսությանը, այստեղ զարմանալույքը ավելի մեծ է, ուրեմն չգիտես ինչու, չգիտես ինչու, տեղյակ չենք ինչի, չէ, օրինակ եթե ես անեմ նման գրառում, դա կլինի, որովհետև ես աշխատում եմ այլ հեռուստատեսությունում, վճարվում եմ այլ կերպ, իմ Facebook-ում միշտ եղել եմ ակտիվ, բայց Պետրոս Ղազարյանը աշխատում է հանրային հեռուստատեսությունում, նրա բարձավճարը գոյանում է իմ եւ մյուսների մուծած հարկերից, եւ հանրային հեռուստատեսությունը պիտի եւ պարտավոր է
լինել անկախ եւ հավասարաչափ ներկայացնել բոլոր տեսակ քննարկումները եւ այլ եւ անգամ դա իրականացնել ազնվորեն եւ անկողմնակալ։ Ու հանկարծ Պետրոս Ղազարյանը գրառում անում այս իմաստով։ Գրումը հետեւյալը. Արդարադատության նոր փոխնախարարը պարզվում է սարկազմով իհարկե պետք է կարդալ նկար ունի Քոչարյանի գրքով ու սկսվեց ամուր լավա չի գրել ինչ է եղել որ նա Քոչարյանականը դեմա թալանը եւ այլ հանցագործությունները բացահայտելուն ռուսամետա դեմա մեր ինքնիշխանությունը ու հաստատ կողմաբիջածքը ռուսերին տալուն Facebook-յան դատախազա դատավորների ամփոփ դատավճիռը։ Գրքեր ունեն Լևոնը, Քոչարյանը, Սերժը ու Փաշինյանը։ Հիմա ի՞նչ, ով այդ գրքերի հետ նկար ունի Լևոնականը, Սերժականը, Ռոբականը կամ Նիկոլական, հետևաբար հաջորդ իշխանության մեջ նրանք տեղ չպետք է ունենան, կամ եթե Քոչարյանի աղջկա կուրսեցին ես ու հետը նկար ունես, տպավորությունն է, որ Զաստայեր Ապուշը Facebook-յան դատախազների սիրած ու միակ գիրքն է վերնագրի պատճառով, ու ոչ մեկին հետաքրքրի չի այդ կնոջ մասնագիտական ունակությունները։ Իսկապես այնպիսի գրառում ա, որ չգիտեմ, սկզբից գամ թե վերջից։ Մի հատ լավ հազար կնայեք այս արտահայտությանս, մի հատ հին շատ լավ խոսք կա, ասում ա մի գլուխը քակա, մի մյուս գլուխը քակա, մեջտեղն է շուննա շռել։ Նայեք սարկազմը, արտահայտության նոր փոխնախարարը պարզվում է նկար ունի Քոչարյանի հետ ու սկսվեց։ Յանի ի՞նչ ա եղել, որ դե բարդա նկար ունի հետը, ի՞նչ եք սկսել խոսում եք, բոլորն էլ ունեն։ Իսկ ի՞նչ, հարգելի Ղազարյան, ի՞նչ ա սկսվեց և ի՞նչը չպիտի սկսվեր։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ հանրային հեռուստատեսության հարցազրուցավարը նեղվում ա, որ հասարակությունը շատ զգայուն եւ ուշադիր է հատկապես արտահայտության ոլորտում իրականացվող բարեփոխումների ուղղությամբ։ Ինչի՞ց եք նեղվում։ Եվ այո, ամեն քաղաքացի իր կարծիքը հայտնելուց մեկը կասի գրագետ, մեկը մի փոքր անգրագետ, մեկը ամեն մեկը իր խելքի չափով, բայց այստեղ կարևոր բայց կա։ Անկամ անգրագետ մոտեցումը, անգրագետ մոտեցման պատասխանատուն երկրի կրթական, պետական կրթական համակարգն է, հասկանում եք։ Իսկ ով է հասարակությանը անգրագիտացրել, իսկ ով է հասարակությանը տոտալ բռնության ենթարկել, որպեսզի նա չունենա իր կարծիքը, ինչպեսին էլ այն լինի, հասարակությունը ու ամեն մեկը այս իմաստով իրագործել է իր սահմանադրական իրավունքը։ Ձեր սարկազմը ինչի մասին է, պարոն Ղազարյան, ով ինչքան հասկանում է, ինչից եք նեղվում։ Իսկ դուք վստահ եք, որ ձեզ բոլորն են ճիշտ հասկանում։ Չէ, չէ, օրինակ ինձ մոտ միշտ հարց է առաջանում, ցանկացած տեսակի հյուրի, ցանկացած թեմայով, երբ որ հրավիրում եք, անպայման Զախարովայից հարց եք տալիս։ Զախարովան ինչ, ձեր երազանքների տիրուհին է, Զախարովա, առանց Զախարովային դիտելու չեք հասկանում աշխարհը, ասենք հենման կետն է, ի՞նչն է։ Անգամ այլ երկրների դեսպաններին կանչում եք, երբեմն հարցազրույցի դարձյալ Զախարովեց, ասենք ի՞նչն է։ Այդտեղ դուք իդեալական ձեր աշխատանքը անում եք, դեռ հանրությունից էլ այս ինչն են դրել վերցնում։ Հիմա մի հատ էսպիսի հարց, իմիջիալով սոցիալական հարթակում 3 ի թիվս ձեր նշածների հնչել է նաև պահանջ, որին միացել են բազմաթիվ քաղաքացիներ, որ դու հրավիրես նրան հյուր, կներես դու յով եմ դիմում, դուք լավ հրավիրեք նրան հյուր և տակ հստակ հարցեր։ Հիմա եթե սենց դուրս ես եկել, ես գրառումն ես արել, ես կարող եմ կանխագուշակել, որ դու երբեք չես հրավիրելու, կամ եթե հրավիրես, պաշտպանելու ես նրա շահերը, ինչը դեմ է ՀՄԿ-ի գործունեության կանոնակարգին։ Ես ճիշտ եմ հասկանում։
Ես ինչ երեք թույլ տալիս ձեզ։ Շարունակենք, սենց հատված հատված հիմա գնալ։ Նա քոչարնակ անա դեմը թալանը, այս ժողովրդը էլի իբր այսպես է վերաբերվում, հանցագործությունները բացահայտելուն ռուսամ, ինչ այդպես չի, այդպես չի։ Իսկ դատա իրավական ոլորտում որևիցե մեկը կողմա թալանը վերադարձնելու, որևիցե մեկը հակակոչարյանական է տենց յարի, հա, դուք չեք տեսել դատա իրավական համակարգին, ծանոթ չեք, հա, բա եթե մի զավթիչի աղջիկը համալսարանում կուրսեցիներ ունի, որոնք ամեն մեկը կոնկրետ դատա իրավական ոլորտում համակարգում սենց քիչ-քիչ այսենց գրավում են դիրքեր, ձեզ չի թվում, որ դա մի տեսակ շախմատի խաղի է նմանվում, որտեղ որ ֆիգուրներ են դառնում պեշկեկը եւ որոշակի մատային կամ պատային ձգտումներ ունեն, ձեզ այդպես չի թվում? Հետաքրքիր է, գիտեք, շարունակենք, գրառումը հասկանալ, Facebook-յան դատավորների, դատախազա դատավորների ամփոփ դատավճիռը, ասես իր պատկերացումով, այո, Facebook-յան դատախազա դատավորներ կան, ռազմագետներ կան, քաղաքականագետ կան, իսկ դուք ինչ չեք նեղում, մարդը իր կարծիքը չի կարող հայտնել համացանցում, լուրջ եք ասում, այն էլ երբ որ իր դեմքով պրոֆիլ ունի բացած, Պետրոս, կարող է, ասենք, օրինակ, դու էլ ես Միջանցքը ռուսներին տալուն կողմ, որովհետև իմ կարծիքով Ռուսաստանում ու Ադրբեջանում մարդիկ իրենց կարծիքը չեն կարողանում ազատ արտահայտել, եւ դա կոնկրետ մշակույթ է, ապրելած ձև է, եւ սրա հետ հաշտ է նաեւ իրենց ստերկամից ժողովուրդը։ Ինչ է դուրը, դուրը չէր եկել, փակ է իր Facebook-ը, մտնիր սիրելի Զախարովային լսեիր։ Շարունակենք, այնպես որ կխնդրեմ, գիտեք ինչ, ես ինչի եմ, հիմա ինչի եմ վրդովմունքը, որպեսի Պետրոսը Ղազարյան դիտի ու ճիշտ հասկանա ինձ, իմ ծնողները մի փոքր, ու իմ ծնողների տարիքի շատ շատերը մի փոքր դժվար են ըմբռնում այսօրվա ժողովրդավարական կարգերը, այո, նրանք երբեմն զարմանում են, թե ինչի օրինակ Փաշինյանը Ստալինին ձեռքը չի տալիս սեղանին եւ պատի տակ գնդակահարի Քոչարյանին, ու ինչպես իրենց նկարագրել, շատ բարդ են ընկալում, այդ մարդիկ կարող են ունենալ սոցիալական էջ, կարող են ունենալ, կարող են իրենց կարծիքը անգամ այս ուղղությամբ այդպես ներկայացնել, իհարկե կարող են, չէ՞ Պետրոս Ղազարյան, ու քանի որ դու սարկազմով ես վերաբերում նաև նման մարդկանց, որովհետև սա ընդհանրական կարծիք է, ուստի թույլ տուր կամ գնահատիր այս ամենից հետո ընդգծված հարգանքով խոսույթս քո հասցեին, լավ, շնորհակալություն։ Գրքեր ունեն Լևոնը, Քոչյանը, Սերժը ու Փաշինյանը, հիմա ինչով այդ գրքերի հետ նկար ունի Լևոնականը, Սերժական, Ռոբական կամ Նիկոլական, հետևաբար հաջորդ իշխանության մեջ նրանք տեղ պետքա չունենան, ես կակրես տկի, մեր ժողովուրդը շատ լավ հասկանում է սա, կխնդրեմ եթերը նայել սկզբից, գրքեր ով ասես կարող ունենա, ով ինչ գրքի հետ ասես կարա լուսանկար ունենա, բայց քաղաքական պաշտոն զբաղեցնելուց, այո, պիտի դրա մեկնաբանությունը տա, եթե դրա հարցը կա, եթե անգամ հարցը չկա ու ինքը այդպես շատ ազնիվ է, անգամ հարցը չլինելու պարագայում ինքը պիտի դրա մասին պատասխան տա, եւ այո, հաջորդ իշխանության մեջ, եթե քաղաքական պաշտոնը, տես, Նիկոլից հետո իշխանությունը, եթե լինեն Քոչարյանը կամ Սերժը, բնականաբար ԿՊԵ-ականներ չեն լինելու այնտեղ, սա ցիծաղելի կլինի սրան հավատալը, բայց եթե լինի այլ ժողովրդավար իշխանություն, բնականաբար ԿՊԵ-ականներից գուցե եւ լավ մասնագետներ լինեն, ում հրավիրեն այն մյուս իշխանության մոտ աշխատելու, սա կլինի նորմալ, որովհետեւ այստեղ խնդիրը քաղաքական չի,
Եվ ես զարմանում եմ, որ դուք Քոչարյանին ու Սերժին առ այսօր դիտարկում եք որպես քաղաքական կերպարներ։ Այստեղ խնդիրը, ինչպես մեր շատ լավ ծանոթներ ասել, Facebook-յան ընկերներ ասել, այստեղ կռիվը մաֆիայի ու ժողովրդի միջև է։ Եթե չեք նկատել։ Եվ հետևաբար, այո, նախկին հանցագործների կլանի ներկայացուցիչները քաղաքական հայտ ներկայացնելուց պետք է նախ եւ առաջ մանրամասն ներկայացնեն, թե ինչը ինչից հետո է եւ փորձեն սպառել հանրության բոլոր հարցերը։ Եթե գտնում են այդքան ներվեր չունեն, ուրեմն կարող են գնալ, ստարով գնալ մի կողմ։ Հասկացաք, որովհետեւ սա ժողովրդի իշխանությունն է։ Շարունակենք։ Կամ եթե Քոչարյանը աշխա կուրսեցին ես ու հետը նկար ունես։ Չէ, կուրսեցիո մասից կարող ես ասել։ Ես հիմա իմ կուրսեցիներին չեմ հիշում, որտեղ մի քանի տեղ խառը սովորել եմ, բայց նկարներ կունենամ ու բնականաբար նրանցից մի քանիսը այնքան է ստացված քաղաքացիներ կարող է չլինեն մեղմ ասած։ Դա նորմալ է։ Նորմալ է, դրա մասին կարելի է մեկնաբանել։ Ինչ պատահել։ Բայց մենք տեսնում ենք այն մեկնաբանությունը, որտեղ ոչ մի տրամաբանական բան չկա, Արգելի Պետրոս։ Ու սկսում ենք ավելի չհասկանալ ձեզ։ Տպավոր առասարակ ինչի է ասած վերցրելու, ասենք լավ։ Տպավորությունն է, որ Դաստոևսկու Ապուշը Facebook-յան դատախազների սիրալ ծումիա գիրքն է վերնագրի պատճառով։ Պետրոս, դու ընդամենը հարցազրուցավար ես։ Տեսեք, հարցազրուցավար լինել այնքան բարդ գործ չի։ Առավել ևս, եթե քեզ մոտ մի քանի աշխատողներ կան, ովքեր աշխատում են, թիմը աշխատում, ոչ թիմը ասածը, ոչ թե ստաֆի մասին է խոսքը, ասենք օրինակ ռեժիսոր, ASB-ն է աշխատում այնտեղ, հա, ասենք զբուկավիկը, օպերատորը, բան, այլ քո հարցերը, ասենք դու ասում ես վաղ ես ինչնահյուր լինելու, կամ այսօր ես ինչնահյուր լինելու, ու քո հարցերը ուսումնասիրում են նրա որոշ բաներ, համապատասխան հարցեր, բաներ քեզ հուշում են, ներկայացնում են, դու մտնում ես, հարցը տասից պատասխանը ստանում ես։ Ես ստանում ես բավականին բարձր աշխատավարձ, ես ասում ես չեմ նեղում, դրանից ստացեք բոլորը դեռ բարձր աշխատավարձ։ Ես դու աշխատում ես թիմով։ Ու քո աշխատանքի որակը էս է։ Դու գրառում ես անում հասարակության մասին այս մեկնաբանությունով, անկախ նրանից այդ հասարակությունը ինչպես է խոսել։ Օրինակ իմ հաղորդումը, ես մենակս եմ, չունեմ որևիցե մեկին, ով ասի մի հատ այս նյութը կարող է այսօր որ այս թեմայից խոսելու, ես էսի մի հատ նայենք, մի հատ քննարկենք, այս հարցը լավ կլինի բարձրաձայնել, ասեմ ավելին, քո հաղորդումը 20 րոպեից 30 րոպե է, իմը 40 րոպե է։ Դու հյուր ունես, որտեղ հարցը տալիս ես պատասխան, այսինքն ժամանակը շուտ ես սպառվում։ Ես միայնակ խոսում եմ, որտեղ ժամանակը ամբողջը ես եմ։ Ոչ միայնակ եմ։ Ու ես նման կարծիք միևնույնը չունեմ մեր հասարակության հանդեպ։ Արի կլինի, չափից ավել չկարևորենք քո գործառույթը, լավ։ Ներողամիտ կլինես, չէ՞, Արգելիս։ Շնորհակալություն։ Եվ ամենաշեդևրային վերջնաբանը, որի պատճառով ասում եմ սկզբից սկսեմ, թե վերջից, ու ոչ մեկին հետաքրքիր չի այդ կնոջ մասնագիտական ունակությունները, ով է ուսումնասիրություն կատարել, ինչ մասնագետներ ունենք, քանիսն ունենք։ Գիտես, Հրայք Թովմասյանը լավ մասնագետ է, թե չէ։ Այո, իմիջայլոց ես քեզ համար բացեմ Գարգազարյանը, նույնպես հետա։ Նույնպես, վատ մասնագետ չի։ Այո, նա լավ կրթություն է ստացել։ Ու լավ տիրապետում է իր մասնագիտությունը։ Բայց ռեկտոր չեմ տրվավ։ Զրո ձայն հավաքեց։ Որովհետև մարդու որակական հատկանիշները, գաղափարները, հետագիծը գործունեության նույնպես շատ կարևոր են։ Սյուրպրիզ էլի, ծանակ ընկալ։ Հրայր Թովմասյանին համարում ես լավ մասնագետ, թե ոչ։
Եվ միջայլոց հիշեցնեմ, նա այն մասնագետն է, որ գրել է մի սահմանադրություն, որի տակից ազգովի չենք կարողանում դուրս գանք. Լավ մասնագետ է, չէ՞, բնականաբար. Ինչի՞ բա չթողեցինք դառնալ ՍԴ նախագահ, որ կարող ենք այսպես անընդհատ խորանալ. Անընդհատ. Վանեցյանին մարդով դասական չեկիստը. Ու Քերոպյանը միանալի մասնագետ էր, բայց արի ու տես, որ ամեն դեպքում Ռուբեն Վարդանյանների հետ ցնց լավ ասենք, չմարանանք, ինչ անշակում մասնագիտական ունակությունները աշխարհենք, այսինքն Հայաստանի Հանրապետությունը Արդարադատության նախարարի տեղակալի մակարդակում մնացել էր այս մասնագիտական ունակությունները ունեցավ տիկնոշ վրա, միայն նրանով մնացել էր նրա հույսին, ինչ-որ փակ մրցակցություն կարա եղած լինի և այլն, չէ, ինձ հետաքրքիր է ու ոնց միջև է սա ընտրվել, գիտեք, երբ որ սովորում ես, ավարտում ես, ընդունվում ես մի տեղ և այլն, քո ձայնի իրավունքը պիտի պահպանես. Այս է նաև պատճառը, որ պետական համակարգերում ցածրում միջին օղակները չեն աշխատում, որովհետև եթե նրանք մի փոքր սկզբունքայնություն դրսևորեն, աշխատանքից կհեռացվեն, առաջխաղացում չեն գրանցի. Լոյալ չեն, որովհետև շեֆին, իսկ այս տվյալ աղջիկը ոնց որ լրիվ հարմար է Մինասյանին, ովքեր են առաջացրել սրա թեկնածությունը, ովքեր ինձ հետաքրքիր, ամենա հետաքրքիրը հիմա ինձ համար դա է, ես ի տարբերություն քեզ այս գրառման փոխարեն կընկնեի հասկանալու, կընկնեի բոլոր խողովակները հնարավոր օգտագործելու, հասկանալու համար, թե լավ, իսկ ով է առաջարկել այս վիճահարույց թեկնածությունը, ես կպարզեմ մի օր դա, առաջարկողին կպարզեմ, եվ առաջարկողին երբ որ պարզեմ, հրապարակային անպայման կներկայացնեմ, քանի տարի ուզում անցնի, ես սա իմանալու եմ, այնպես որ հարգելի Պետրոս, հանրության պահանջին և ձեր ասած Ֆեյսբուքյան դատախազա դատավորների դատավճռին լավ կլինի համահունչ գնակ և ականջի հետև չգցեք, հնարավորինը շուտ ձեր ստուդիա հանրության պահանջով հրավիրեք Սույն տիկնոջը և բարձրաձայնեք բոլոր այն հարցերը, ինչ որ մոտավորապես լսեցիք կամ ինչ-որ ուսումնասիրելու արդյունքում դատախազա դատավորներ էիք սարկազմով համարում։ Լավ, վստահ եմ անգամ, որ այդ հաղորդումը բավականին բարձր դիտողականություն կապահովի հանրային հեռուստատեսությանը, ինչպես եթերում, այնպես էլ YouTube-յան եթերում։ Շնորհակալություն, եթե ընդառաջ գնաք, եթե կլինեն հարցեր, ես ինքս նույնպես սիրով պատրաստ եմ ձեր հյուրը լինել և քննարկել, և անգամ ձեզ էլ սիրով հրավիրում եմ իմ տաղավար, շատ ուրախ կլինեմ տեսնելու և ազատ չփվելու, ինչի՞ չէ, հանրությունը թող ճանաչի Պետրոսին նաև, եղել են այդպիսի եթերներ ու բավականին լավ դրսևորել եք ձեզ, շատ հետաքրքիր ու հաճելի եղել դիտելը, սա անկեղծ ասեմ։ Ժողովուրդ ջան, մոտավորապես այսպես պահանջը մնում է նույնը, պահանջը չի թուլանում, չի կարող թուլանալ, դատա իրավական համակարգը մինուս 8 մակարդակում է, իր արտադրության նախարարության ու մյուս կառույցների հետ հանդերձ, բարեփոխումներն էլ չակերտավոր, տեսնում ենք թե ինչ վիճակում են, ով է ում ներկայացնում, ես սրանով, այս նշանակումով, նաև նման նշանակումներով հակախրախուսական գործունեությունը ստացվում երիտասարդների համար, ես էլ եմ կրկնում, դեռ չեմ ուզում խոսել վարկագծից, որովհետև ես չեմ սիրում անձնական կյանքերի մեջ թաթախվել մարդկանց, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ նման պաշտոններում
անձնական վարկագիծը նույնպես պետք է լավ լինի, որպեսզի կոմպրոմատներ քիչ լինեն շատ կարևոր կետերում, ծանր որոշումներ ընդունելիս խանգարող հանգամանքներ չլինեն։ Սա նույնպես առաջնային դիտարկող բան է։ Շնորհակալություն այս ժամին դիտելու և տարածելու համար։ Լավ եղեք, դեռ կխոսենք, այսքանով չի սահմանափակվում ոչինչ այս ոլորտին վերաբերվող, որովհետև մեր նպատակները դեռևս առջևում են։ Հանրությունը կարծում ենք, ժողովուրդը կարծում ենք, պիտի իր խոսքը ասի ու պիտի ասի հետևյալ կերպ, որ այո, մեր մատը զարկերակի վրա է, և այո, պահանջը նույնն է, պատժել բոլոր հանցագործներին, որպեսի մեր սերունդը նույնպես հանցագործ չդառնա, անպատժելիությունը ծնում է նոր հանցագործումներ։ Շնորհակալություն, բարի գիշեր։